Horizon-ը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկայցելել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայություն կառույցի 2023 թվականի գործունեության վերաբերյալ հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Ավելի քան 5 միլիոն քաղաքացի նախորդ տարի առնվազն 1 անգամ միասնական սոցիալական ծառայության միջոցով օգտվել է սոցիալական աջակցություններից կամ դիմել է դրա համար։ Ցուցանիշը 21.3%-ով ավելի է, քան 2022 թվականին է եղել։ Վարչապետին ներկայացվել է, որ ծառայությունը շարունակում է ընտանիքների կենսամակարդակի բարձրացման նոժանդակելու կամ վատթարացումը կանխելու նպատակով ընտանիքների անապահովության գնահատման հիման վրա տրամադրել ընտանեկան սոցիալական նպաստ երեմսյակային հրատապ օգնություն։ Անդրադառնալով անապահովության գնահատման համակարգում հաշվառված և նպաստ նշանակված ընտանիքներին, նշվել է, որ 2023 թվականին նպաստառու ընտանիքների թիվը նվազել է, ինչն ըստ պատասխանատուների պայմանավորված է ոչ միայն ընտանիքների կենսամակարդակի բարձրացման կամ կյանքի դժվարին իրավիճակ դրի թվի նվազմամբ, այլև տարածքային կենտրոնների առավել թիրախային և մասնագիտական աշխատանքով։ 18%-ով նվազել է մեր նպաստառու ընտանիքներ, այսինքն սա միայն վարչարարության հաշվին, որ ընտանիքները, որ պիտի նպաստ չստանային, բայց ստանում են, մենք գնացել ենք, հայտնաբերել ենք և հանել ենք։ 21 թվին հասել ենք, նվազեցնենք մինչև 82,000-ի, ու այդպես դինամիկան գնացել ենք։ Բայց եթե չեմ սխալվում, 18 թվականին դրությամբ 100,000 էր ընտանիք։ Այո, 18 թվականին եղել է նվազում մոտ 3-4,000 ընտանիք, մենք ստացել ենք ապրիլի 4-ի ծառայության ձևավորման պայմանը 94,000 ընտանիք, տարին փակել ենք 82,323 ընտանիքով։ Մի տարի 5.5%-ի, մի տարի 12%-ի, մի տարի 8%-ի, դա միջև արտահայտվի։ Օբյեկտիվ տվյալներ կան, ասենք օրինակ պետական բյուջեի եկամուտները, դա օբյեկտիվ տվյալ է։ Եվ այդ օբյեկտիվ եկամուտների աճը պիտի այստեղ էլ որևէ ձևով պետք է արտահայտվի։ Իհարկե շատ դեպքերում ցավոք սրտի ոչ են ծավալով, որ իրանք մենք եք ուզեինք, բայց այնուամենայնիվ պետք է արտահայտվի։ Ծառայության պետի խոսքով բոլորը պարտավոր են յուրաքանչյուր տարի դիմել նպաստ ստանալու համար, ըստ այդմ ըստ պատասխանատուների 7-8,000-ով պակասել է նպաստ ստանալու դիմողների թիվը։ Վարչապետի դիտարկմամբ այդ նվազումը ևս մեկ տվյալ է, որը կրկին տնտեսական աճի արտահայտման մասին է խոսում։ Խոսելով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների մասին, զեկուցվել է, որ ծառայության 49 տարածքային կենտրոնների կողմից իրականացվել է 48,614 հրատապ առաջնային կարիքների գնահատում։ Անդրադառնալով սահմանամերձ համայնքներում 16 միլիոն դրամի Ադրման միջոցով բնակարանների կառուցման ծրագրին վարչապետին հայտնել են, որ փետրվարի 8-ի դրությամբ արդեն հաստատվել է 419 հայտ, որակավորվել է 214-ը։ Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ այժմ միտում կա, որ այլ բնակավայրերից մարդիկ գնում են սահմանամերձ գյուղում, հող ձեռք բերում և ցանկանում դառնալ ծրագրի շահառու։ Պատասխանատուները հավաստիացրել են, որ սահմանափակում չկա։ Կառավարության ղեկավարը մարդկանց հետ շփումներից հասկացել է, որ ծրագիրը բազմակողմ արդյունք ունի։ Նախ գյուղերում չեն թողում, որ իրենց ժողովուրդը գնան արտագնա աշխատանքի, ասում են մի օր պետք է մնանք, մեր տները կառուցեն։ Երկրորդը դե տնտեսական ակտիվություն ունենում, որովհետև այն ժամանակ, երբ որ մի տունա կառուցվում, գյուղում մարդիկ գնում են կամ մարս կենտրոնից կամ Երևանից, այսպես ասած, առևտուրը անում են, իրենց անհրաժեշտ բերում են գյուղ։ Հիմա քանի որ մի քանի տունա կառուցվում, արդեն ծառայություններ են եւ բիզնեսներ են հայտարարված։ Համառածախը գալիս է գյուղ, որովհետեւ տեսնում է, որ պրոցեսներ կա, եւ նաեւ այդ պրոցեսները շատ կարեւոր եւ օգտակար են։ Նույնիսկ եթե իրանք հովեկի կարգավիճակով են այդ տունը կառուցում, լավ, ամառվա ընթացքում, տարվա ընթացքում մի քանի անգամ գնացին այդ գյուղից հավեն առնելու, ձուեն առնելու, միս են առնելու, մածուն են առնելու, չգիտեմ ինչ, և դա կարա գյուղի տնտեսական ակտիվացման շատ էական էֆեկտ ունենա, և այո, հյուրատներ են կառուցում, որը էլի նորմալ է։ Գործատուների և գործընկերների հետ համագործակցության արդյունքում 2023-ին աշխատանքի առաջարկ է ստացել 16,933 մարդ, իրականացված աշխատանքների արդյունքում նախորդ տարի աշխատանքի է տեղավորվել 10,878 անձ, ինչը 2021-ի համեմատ աճել է 7.5%-ով։ Աշխատանքի տեղավորվածների մեջ ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառվածների թիվը կազմում է 3,792, որից 2,961-ը ստանում է ընտանեկան նպաստ։ Սեզոնային դեպքում մենք իրանց աշխատանք ենք տեղավորում, այսինքն գրանցված աշխատատեղերի մասին։ Սա իր հողամասը մշակելու համար։ Մենք ունենք այդ ազատություն ծրագրի հետ կապված շուրջ 1,100 շահառուներից ներկայացված տվյալները, և վերլուծությունը ցույց է տալիս, որ
մեր ծախսած գումարը հավելյալ 3 անգամ 300% արժեքը ստեղծել։ Տեսականորեն մենք իրենց տվել ենք 4000 դրամ, իրենք աշխատել են միջին հաշվարկով 12000 դրամ, յուրաքանչյուր ծախսի հատվածը։ Տեսեք, մենք էլի արժեք ենք ստեղծում, բայց կարծում եմ, որ եթե մենք ստեղ պետքա մի նոր բաղադրիչ էլ մտցնենք, այդ խորհրդատվության բաղադրիչն է, որ մարդկանց օգնել, կողմնորոշվել, ինչ աճեցնել եւ ինչպես աճեցնել։ Էս շատ կարեւոր բան է, ելնելով տվյալ տարածքի կլիմայական առանձնահատկություններից եւ այլնից եւ այլնից։ 2023 թվականին հաշմանդամություն ունեցող անձ է ճանաչվել 38182 քաղաքացի, որից 9611-ը առաջին անգամ անձի ֆունկցիոնալության գնահատմամբ աջակցող միջոցներ ստանալու համար տրամադրվել է 24024 պետական հավաստագիր, որոնց հնարավորություն են ձեռվել ստանալու անվասայլակ, քայլակ, հենակ, ձեռնափայտ, ստորին և վերին վերջույթների պրոթեզ, լսողական սարք և այլն։ Վարչապետ Փաշինյանը հետաքրքրվել է, թե արդյոք կարելի է անձի ֆունկցիոնալության գնահատման նոր համակարգը համարել հիմնադրված։ Դրական պատասխան տալով պատասխանատուները նաև հայտնել են, որ 2024 թվականի հունվարի 1-ից արդեն սկսել են կրկնակի փորձաքննություններն անցկացնել նոր համակարգով։ Անձի ֆունկցիոնալության ներդրման արդյունքում ընդունվող հիմնական որոշումը գրեթե ամբողջությամբ ինքնաշխատ է և մարդու միջամտությունը նվազեցրած է գրեթե զրոյի։ Ներկայացվել է նաև սոցիալական ապահովության ոլորտում կատարված աշխատանքները։ Զեկուցվել է, որ արդեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված շուրջ 22000 անձի հաստատվել և վճարվել է կենսաթոշակները, ինչպես նաև շուրջ 1200 անձի նպաստները։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Փարիզում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ֆրանսիայի, Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Ստեֆան Սերուրնեի հետ։ Միրզոյանը ֆրանսիացի գործընկերոջն է ներկայացրել տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատման հարցում տեսլականը։ Նա ընդգծել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում առանցքային սկզբունքները, մասնավորապես տարածքային ամբողջականության և սահմանների անկախտելիության, ինքնիշխանության, անվերապահ հարգման կարևորությունը, ինչպես նաև սահմանազատման հետագա գործընթացը Ալմաաթայի հռչակագրի և ԽՍՀՄ ամենաթարմ ու լեգիտիմ քարտեզների հիման վրա իրականացնելու համար առավել որոշակյություն ապահովելու անհրաժեշտությունը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը բարձր է գնահատել Ֆրանսիայի առանձնահատուկ ուշադրությունը և ջանքերը ուղղված հարավային Կովկասում անվտանգային մարտահրավերների հաղթահարմանը, ինչպես նաև արդար ու կայուն խաղաղության հաստատմանը։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանային, տրանսպորտային և տնտեսական ծրագրերին առնչվող հարցերի շուրջ։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ներկայացվել Հայաստանի պաշտպանության ակտ օրինագիծը, այն կդադարեցնի անվտանգության ոլորտում Միացյալ Նահանգների հետագա ողջ օգնությունը Ադրբեջանին և ապացույցներ կպահանջի, որ նրանք կարող են հուսալի կողմ լինել խաղաղ բանակցություններում։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ներկայացվել Հայաստանի պաշտպանության ակտ օրինագիծը, որով առաջարկվում է կասեցնել ազատության աջակցության ակտի 907 բանաձևի չեղարկման լիազորությունը։ Օրինագիծը ներկայացրել են դեմոկրատ կոնգրեսականներ Ֆրենկ Փալոնն ու Գեյբ Ամունը, հանրապետական կոնգրեսականներ Մայք Լորերի և Գասպիլ Իրաքիսի հետ միասին։ 907 բանաձևը հայտարարում է, որ Միացյալ Նահանգները ֆինանսական միջոցներ չի կարող տրամադրել Ադրբեջանի կառավարությանը, մինչ նախագահը չսահմանի և այդպիսով չզեկուցի կոնգրեսին, որ Ադրբեջանի կառավարությունն ակնհայտ քայլեր է ձեռնարկում դադարեցնելու բոլոր տեսակի շրջափակումները և ուժի այլ հարձակողական գործադրումները Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի դեմ։ Կոնգրեսական Ֆրենկ Փալոնը X-ի միկրոբլոգում գրել է, որ ժամանակն է, որ Միացյալ Նահանգները քայլեր ձեռնարկի Ալիևին պատասխանատվության ենթարկելու համար։ Ալիևը խախտեց միջազգային իրավունքը անցյալ տարի Արցախի վրա մահաբեր հարձակման հրաման տալով։ Նա մինչ օրս որևէ նշանակալի հետևանքների չի բախվել իր ցեղասպանարշավի համար, որը հանգեցրել է 120,000 հայերի տեղահանմանն իրենց պատմական հայրենիքից, թեև պարզ էր, որ հարձակումն անխուսափելի է։ Ռուսաստանն աշխատում է ընդլայնել իր հյուպատոսական ներկայությունը Հայաստանում և Ադրբեջանում, հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարարը։ Միխայել Գալուզինը 10-ին տված հարցազրույցում ասել է, որ դրա արդյունքը երկկողմ հարաբերությունների աճող դինամիկան է։ Գալուզինի խոսքով ԱՊՀ երկրներում դիվանագետների աշխատանքի առանձնահատկությունն առաջին հերթին կայանում է նրանում, որ դրանք բարեկամ երկրներ են, որոնց հետ իրենց միավորում է բազմադարյան համատեղ պատմությունը, միմյանց ավանդույթների խորը ընկալումը, ընդհանուր մշակույթը և ռուսաց լեզուն։ Փոխարտգործնախարարը նշել է, որ նման մտնոլորտում անկասկած ավելի հարմար է աշխատել, քան այնտեղ, որտեղ տիրում է ռուսաֆոբիան և կասկածամտությունը ռուս դիվանագետների նկատմամբ։
Արադառնալով Լեռնային Ղարաբաղի տեղահանված հայերին, Գալուզինն ասել է, որ Ռուսաստանը պատրաստ է ցանկության դեպքում աջակցել նրանց անվտանգ վերադարձին տարածաշրջան։ Մենք ունենք չափազանց հագեցած օրակարգ, որն ընդգրկում է ոլորտների ամենալայն շրջանակը։ Մեր ձեցմանը նպաստում են հազարավոր փոխշահավետ նախագծերը, արտավորությունները պաշտպանության և անվտանգության ոլորտներում, մշակութային երկխոսությունը, զարգացած առևտրատնտեսական հարաբերությունները և զբոսաշրջությունը։ Այս ամենը մեծացնում է դիվանագետների ծանրաբեռնվածությունը և պահանջում է ընդլայնել դիվանագիտական ներկայացուցչությունների անձնակազմը։ Գալուզինի խոսքով ռուսական ջանքերի շնորհիվ է հնարավոր եղել նախորդ տարվա սեպտեմբերին խուսափել քաղաքացիական բնակչության շրջանում զգալի զոհերից։ Խոսելով Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուս խաղաղապահներից, դիվանագետը նշել է, որ նրանց մնալու պայմանները քննարկվում են միայն ադրբեջանական կողմի հետ։ Իսկ ինչ վերաբերում է 2025 թվականի նոյեմբերից հետո ռուսական խաղաղապահ կոնտինգենտի լիազորությունների երկարաձգմանը, ապա դա կախված կլինի տարածաշրջանում տիրող իրավիճակից, նրանց շարունակական ներկայության պահանջից և Բաքվի հետ համապատասխան պայմանավորվածություններից։ Ցավոք, Ղարաբաղի հայերի մեծ մասը լքել է տարածաշրջանը, դա նրանց ծանր, բայց կամավոր ընտրություններ։ Այս առումով կարևոր է պայմաններ ստեղծել նրանց վերադարձի համար, ովքեր կցանկանան դա անել, նրանց իրավունքների և անվտանգության պատշաճ ապահովմամբ։ Պատրաստ ենք ամեն հնարավոր օգնություն ցուցաբերել այս գործընթացին, այդ թվում ռուսական խաղաղապահ զորակազմի գծով, որի ներկայությունը մեծ նշանակություն ունի։ Հեռախոսով բանակցություններ են վարել Ադրբեջանի և Վրաստանի արտաքին գործերի նախարարները։ Ջեյհուն Բայրամովը և Իլիա Դարչիաշվիլինի թիվս այլ հարցերի քննարկել են տարածաշրջանում ընթացող գործընթացները։ Վրաստանի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ վրացական կողմը ևս մեկ անգամ հաստատել է իր պատրաստակամությունը շարունակելու ջանքերը տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը ընդունել է Հայաստանի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինին։ Նախարարը նախ շնորհակալություն է հայտնել Միացյալ Նահանգներին Հարավային Կովկասում խաղաղության օրակարգին միտված ջանքերի, ինչպես նաև երկկողմ հարաբերություններում զարգացման նոր մակարդակի հասնելուն ուղղված քայլերի համար։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել կիբերանվտանգության թվայնացման բարձր տեխնոլոգիաների ոլորտում երկու երկրների միջև առկա երկխոսության զարգացմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ Սի Ցին-Փինին և պետական խորհրդի նախագահ Լի Ցյանին չինական նոր տարվա առիթով։ Հայաստանի կառավարությունը մեծ կարևորություն է տալիս հայ-չինական հարաբերություններին, դիտարկելով Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ բազմաբնույթ, այդ թվում նաև տարածաշրջանային նախաձեռնություններում փոխգործակցության զարգացումը իր արտաքին քաղաքականության առաջնահերթությունների շարքում, ասված է ուղերձում։ Այսօր ժամը 9:40-ին խոշոր հրդեհ է բռնկվել Երևանի Թբիլիսյան խճճուղում գտնվող գյուղատնտեսական և շինանյութերի պահեստում։ Ըստ նախնական տվյալների, հրդեհը բռնկվել է 25000 քառակուսի մետր մակերեսով պահեստի 6000 քառակուսի մետր հատվածում։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 13-ին, ներքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Նարեկ Սարգսյանը տեղեկացրել է, որ անմիջապես դեպքի վայր են ժամանել նախարարության փրկարար ծառայության 16 մարտական հաշվարկ 2 սանդուղք, նաև ոստիկանության ծառայողներ։ Դուժած անձինք չկան, հրդեհաշիջման աշխատանքների ընթացքում մեկ հրշեջ և մեկ քաղաքացի ծխահարվել է, որոնց առաջին օգնություն է ցույց տրվել։ Հայտնել է Սարգսյանը, նաև տեղեկացնելով, որ հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցել են շուրջ 140 հրշեջ ծառայող և ոստիկան։ Ըստ նախնական տեղեկությունների, պահեստում պահվել են տարբեր տեսակի ապրանքներ, սննդամթերք, շինարական ապրանքներ, ջրի պլաստիկե տարաներ։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։